Սրտանց ասենք փառք մեր Տիրոջը Հիսուս Քրիստոսին։ Սիրելի եղբայրներ, քուրեր, այսօր ես պիտի խոսեմ Մարիամի եւ Մարթայի մասին։ Այդ մասին իմ տղան է խոսել մի քանի տարի առաջ այստեղ, բայց ես ուզում եմ լրացնեմ ինչ-որ չափով եւ մի քիչ ավելի մեկնեմ։ Ուրեմն մենք կարդում ենք Ղուկասի ավետարանի 10-րդ գլխի մեջ, Ղուկասի ավետարանի 10-րդ գլխում կարդում ենք 38 համարից մինչև 42 համարներում կարդում ենք, որ հետևյալը Ու եղավ, որ երբ անոնք կերթային, ինքը գեղմը մտավ եւ կին Մարդ անունով Զանիկա իր տունը ընդունեց։ Եվ անիկա քույր ուներ, որուն անունը Մարիամ էր, որ եկավ Հիսուսի ոտքերին քով նստավ, անոր խոսքերը մտիկ կներ։ Բայց Մարթա շատ սպասավորությունով զբաղված էր, եկավ անոր քով ու սավ, Տեր, հոգդ չէ, որ իմ քույրս զիս մենակ թողեց սպասավորության մեջ, ուստի ատոր զրուցե, որ ինձի օգնե։ Պատասխան տվավ Հիսուս ու սավ անոր, Մարթա, Մարթա, դու շատ բաներու համար հոգ ըննելով կտագնապիս, բայց մեկ բան պետք է, եւ Մարիամ այն աղեկ բաժին ընտրեց, որ իր մեջ պիտի չառնվի։ Ուրեմն, այստեղ մենք տեսնում ենք սիրեներս, որ մենք շատ անգամներ ենք կարդացել այս տեղերը եւ միգուցե մտածել ենք, որ Մարիամը հոգեվոր ազնվորություն էր, բայց Մարթան ոչ։ Բայց փորձենք տեսնել, թե ով էր Մարթան։ Նոր հետո փորձենք հայմատություն անել։ Ուրեմն Հովանու ավետարանի 11-րդ գլխում մենք նորից կարդում ենք Մարթայի եւ Մարիամի մասին։ Մենք գիտենք այդտեղը ես չեմ ուզում բանանել, կարդալ, որ դուք բոլորդ գիտեք, թե ինչպես երբ որ Մարիամի եւ Մարթայի եղբայրը Ղազարոսը հիվանդ էր, մահամերձ հիվանդ էր, նրանք ուղարկեցին, քույրերը ուղարկեցին Հիսուսին կանչելու։ Իսկ Հիսուսը որտեղ որ կար, 2 օր էլ ուշացավ, բայց մինչև եկավ արդեն Մարթան, մինչև եկավ արդեն մահացել էր Ղազարոսը եւ նրան թաղել էին 4 օրվա մեռած էր։ Եվ Հիսուսը Մարթան ներողություն 20 համարից կարդում եմ 11-րդ գլուխ Հովանու ավետարան, երբ որ լսեց, երբ որ ասենք Մարթան լսեց, որ Հիսուսը գալիս է, գնաց նրան դիմավորելու, բայց Մարիամը տանը մեջ նստել էր։ Եվ Մարթա ասավ Հիսուսի, Տեր, եթե հոսը լայր, իմ եղբայրս չէր մեռնել։ Ուրեմն, եւ բայց գիտեմ, որ հիմա դու ինչ որ խնդրես, Աստծուց մի Աստված պիտի տա քեզի։ Հիսուս ասավ անոր, քո եղբայրը հարություն պիտի առնե։ Մարթա ասավ անոր, գիտեմ, որ հարության ժամանակը վերջի օրը հարություն պիտի առնե։ Հիսուս ասավ անոր, ես եմ հարությունն ու կյանքը։ Ան որ ինձի կհավատա, թեև մեռնի, պիտի ապրի։ Եվ այն ամենը, որ կենդանի է ու ինձի կհավատա, հավիտյան պիտի չմեռնի։ Դու կհավատաս ատոր։ Ասավ անոր, այո Տեր, ես հավատացել եմ, որ դու ես Քրիստոսը, Աստծո որդին, որ աշխարհ գալու էիր։ Ուրեմն ես հավատացել եմ, որ դու ես Քրիստոս, Աստծո որդին, որ աշխարհ գալու էիր։ Ուրեմն այդ խոսքեր ասելը հեշտ չի, եղբայրներ քույրեր, որ դու ես Քրիստոսը, Աստծո որդին, որ աշխարհ գալու էր։ Ինքը երբ որ դավանեց Հիսուսին, այնտեղ այդ ժամանակ փարիսեցիները, դպիրները որոշում էին կայացրել, որ ով որ Քրիստոսին դավանի, նրան ժողովարանից դուրս են ձգելու։ Ահա այդ մասին կարդում ենք հաջորդ գլխի մեջ, 12-րդ գլխի մեջ կարդում ենք այդ մասին։ Ուրեմն 42 համարից 12-րդ գլուխ Հովանու ավետարան 42 խոսքից։ Այսուամենայնիվ իշխաններն ալ շատերը իրեն հավատացին, բայց փարիսեցիներուն համար Զանիկա չէին դավաներ, որպեսզի ժողովարանեն դուրս չձգվին։
Վազի մարդոց փառքը Աստծո փառքեն ավելի սիրեցին։ Ուրեմն ինչի համար նրանք դավանում էին, բայց հավատում էին, բայց չէին դավանում, որպեսզի ժողովարդից դուրս չձգվեն, որովհետև մարդկանց փառքը Աստծո փառքեն ավելի սիրեցին։ Բայց Մարթայի մոտ այդպես չէր։ Մարթան հստակ դավանեց, որ դու ես Քրիստոսը Աստծո որդին։ Եվ նա չվախեցավ, որ իրան բանից այդ ժողովարդից դուրս կձգեն։ Այսինքն մենք տեսնում ենք այստեղ, որ Մարթան հավատք է դրսևորում, որ Մարթան այստեղ հավատք ունի։ Դրա համար սիրելիներս, երբ որ Մարթան գնաց դիմավորելու, դեռ Հիսուսը չէր եկել իր աստուն հասել։ Եվ գնաց մի պահ Մարիամին էլ կանչեց, ասեց. «Վարդապետը եկել է եւ քեզ կանչում է»։ Մարիամը հելավ գնաց նորից դիմավորելու։ Ինչ է կարծում, վարդապետը մեզ կանչել է, թե չէ, հա? Այստեղում է կանչել վարդապետը։ Եթե կանչած չլեր, մեր վարդապետ Տեր Հիսուս Քրիստոս, եթե մեզ կանչած չլեր, մենք երբեք այստեղ եկած չէինք լինի։ Բայց մեզ էլ է կանչել։ Ամեն մեկին մի ձևով է կանչել։ Մեկին կատաստրոֆայից է փրկել, մեկին մարդ է ուղարկել, որ նրան խոսի ավետարանը, ամեն մեկին մի ձևով է ուղարկել։ Օրինակ ես եղբայրներ քուրեր ասեմ, ինձ վկայել է անհավատ մարդ, մինչև հիմա էլ անհավատ է։ Լենինականցի Վարդգես անունով մեկը մի աչք ուներ։ Դպրոցում, երբ որ մենք մասմազգական դպրոցում սովորում էինք, մենք մի տեղ էինք, դպրոցը գիշերօթիկ դպրոց էր, այսինքն գտեղ էինք քնում, տարբեր տեղերից Հայաստանից, ուրեմն Վրաստանից եկել էին, ընդունել էին այդ դպրոցը, խիստ դպրոց էր էլի, մաթեմատիկայի քննություն էինք տալիս եւ ֆիզիկայի։ Ուրեմն եւ հետարքիր է, որ այդ Վարդգեսը մի օր ննջարանում ես մենակ էի, պարկած էի, մեկ էլ այդ Վարդգեսը ներս մտավ։ Ասես գիտես, որ Աստված կա, գիտես, որ մարդիկ կան, գիտնականներ են, բան որ Աստծուն են պաշտում, գիտես, որ ինչ որ խնդրես Աստված տալիս է։ Այդ որ ասեց շատ ուրախացա, ասի դե ինչ լավ է։ Հիմա խնդրենք պետք է քննություն տայինք, ասի կխնդրեմ Աստված ինձ Տոմսիս համար կասի նախորդ, որ պարապեմ։ Միամիտ այդպես բարձ հավատացինք։ Այսինքն Աստված անհավատին ուղարկեց, որ ինձ կանչի։ Վարդապետը եկել է եւ ձեզ կանչել է, ամեն մեկիդ տարբեր ձևով է կանչել։ Սիրելի ժողովուրդ, սիրելի եղբայրներ քուրեր, այստեղ այո մենք տեսանք, որ Մարթան հավատք դրսևորեց։ Եվ նա պատրաստ էր, որ իրան ժողովարդից դուրս ձգեին։ Սակայն այսպիսի հավատք ունեցող կինը Մարթան այնքան էր տարվել Հիսուսի համար հյուրասիրություն անելու, այնքան էր տարված այդ հյուրասիրության մեջ, որ մոռացել էր, որ իրենց հյուրասենյակում Հիսուսն էր ճշմարիտ Աստված մարմնի մեջ։ Աստված մարմնի մեջ էր մտել, մարդկային մարմնի մեջ էր մտել եւ եկել էր այս երկիրը, որպեսզի մեզ հավիտենական կյանքի ճանապարհը ցույց տա։ Աստված մարմնի մեջ Մարթայից տունն էր, մի սենյակում էր, բայց Մարթան այնքան էր տարված հյուրասիրությունով, որ մոռացել էր, որ թե ով է գտնվում իր աստունը, երկինքն ու երկիրը ստեղծող կենդանի Աստվածը։ Իհարկե հյուրասիրություն անելը լավ բան է, վատ բան չի, բայց ինչն աստեղ կարևոր է, որ կերակուրը պատրաստել այո, լավ բան է, բայց եթե դու այնքան ես տարվում կերակուր պատրաստելով, այնքան ես տարվում, զբաղվում ես, որ Հիսուսին ինչ-որ բանով ցույց տաս, թե ինչքան լավ բաներ կարաս դու եփես, այդ աշխատանքով ես տարվում, ապա մոռանում ես, թե ինչի համար է Հիսուսը եկել ձեր տունը։ Նա չի եկել, որ դու այնպես լավ հյուրասիրություններ կազմակերպես։ Հիսուսի գալու նպատակը հյուրասիրությունը չի եղել։ Հիմա այսօր էլ մեր մեջ կան մարդիկ, այո, որ թվում է, որ ինքը լավ բան է անում, զբաղված է հյուրասիրությունով, բայց մոռանում է, որ Հիսուսն իրեն է սպասում, իր տանն է սպասում։
Այսպիսի վիճակ ինչի է բերում, երբ որ նա զբաղված է ոչ թե Հիսուսի հետ ժամանակ անցկացնելով, այլ զբաղված է Հիսուսին հյուրասիրությունով, այսպիսի վիճակը բերում է նրան, որ դու սկսում ես ինչ անել, դու սկսում ես անգամ ուրիշներին մեղադրել, նա ինչ արավ, իր քրոջը մեղադրեց, Ղուկասի 10-ում, մենք 42-ում, եթե չեմ սխալվում, 42-ի համարն էր, որ ասեց, վարդապետ, հոգը չէ, ասեց, ուրեմն 40 համարը, բայց մարդը շատ սպասավորությունով զբաղված էր, եկավ անոր քով ուսավ, Տեր, հոգը չէ, որ իմ քուրս զիս մենակ թողեց սպասավորության մեջ, ուստի ադորզրուց է, որ ինձ օգնե, հոգը չէ, այսինքն դու այդքան անհոգ բան ես, Տեր ես, որ դու թողում ես, որ ես մենակ սպասավորություն անեմ, փոխանակ Մարիամին ասես, Մարիա վեր կաց կնա օգնի, բայց դու ինչ ես անում, դու ինձ մենակ ես թողել, հետարքիր ասրելի եղբայրներ քուրեր, մենք ուրեմն տեսնում ենք, որ այստեղ այդպիսի քուրիկը Մարթան, որ ասենք այդպիսի բան ասեց, սովորաբար գիտեք ինչ ալնում, նա որ մեղադրեց Հիսուսին, նա կարող ամենքին էլ մեղադրել, Հիսուսի զավակներին կարող է բոլորին էլ մեղադրել, ուրեմն նա Մարթան տարված էր, անգամ էր տարված Աստծո գործով, որ նորից եմ կրկնում, որ նա մոռացել էր, թե ով է եկել իրանց տուն, նա եկել էր, Հիսուս եկավ և ասեց Մարթային, որ Մարթա, ես եմ հարությունն ու կյանքը, նա որ ինձ հավատում է, թեև մեռնի պիտի ապրի, հիմա որ դու ինձ մեղադրում ես, ասում ես, ուրեմն վարդապետ, եթե հոսը լայիր, իմ եղբայրս չէր մեռնի, բայց չէ որ ես եմ հարությունը, չէ որ ես եմ կյանքը, հիմա ինչ տարբերություն, քո եղբայրդ երբ է մեռել, 4 օր առաջ է մեռել, թե 4 տարի առաջ է մեռել, թե 4000 տարի առաջ է մեռել, երբ ինչ տարբերություն, հարությունը ես եմ, Մարթա, Փառք Տիրոջը եղբայրներ քուրեր, այո, և գիտենք, որ պիտի գա ժամանակ, որ Տեր Հիսուսը պիտի գա և 4000, 6000 տարվա մեռելները հարություն պիտի առնեն, ինքնա հարությունը, ինքնա կյանքը, օրհնյալա Տիրոջ անունը, եղբայրներ քուրեր, եթե մեզանից մեկը, որ իմանա, որ այսօր Հիսուսը գալու է իրաց տունը, ասեն գերեկոյան Հիսուս իրաց տունը պիտի գա, ինչով կզբաղվի այդ եղբայրը կամ այդ քուրը, ինչ կանենք մենք օրինակ, երևի գնանք շուկա, չէ, լավ բաներ առնենք, որ ասենք Հիսուսն է գալու մեր տունը, լավ հյուրասիրության, կազմակերպենք լավ հյուրասիրություն, բայց եղբայրներ, Հիսուսը չի գալիս, որ ինչ-որ ուտելու համար չի գալիս, հյուրասիրության համար չի գալիս մեր տուն, նա գալիս է, որ դու նա ոտքերի մոտ նստես և նրա խոսքերը լսես, նա գալիս է, որ քո հետ ժամանակ հասկացնի, որ դու լսես կենդանի խոսքերը և հավատալով կյանք ունենաս, Փառք Տիրոջը դրա համար, այո, հյուրասեր լինել լավ բան է, Պողոս առաքյալը մեզ սովորեցնում, ասում է, հյուրասիրության մեջ իրարու անցեք, բայց գլխավորը երկրորդականից տարբերելը կարևոր բան է, շատ լավ բան է, դու պիտի տարբերես, որն է գլխավորը, որն է երկրորդականը, շատ անգամ պատահում է, որ լավ բանի ընտրությունը մեզ թույլ չի տալիս ավելի լավ ընտրելու, այո, լավ բան է, հյուրասիրում ես, բայց դա թույլ չի տալիս, որ դու ավելի լավ ընտրես, լավ բանը ընտրես, մի անգամ մեր Սաշա եղբայրը Գերմանիայի, մեր ավակ եղբայրներ, հիմա ինքը մահացել է, Ալեքսանդր Կանրադի, լսած կարող առնեք, մեր տուն էր եկել, այստեղ ինձ հարցրեց, ասեց, հրատ եղբայր, դու որ ամուսնացած չլեիր, հիմա ինչ ձևի աղջիկ կուզեիր ամուսնանաս, Մարիամի նման, թե Մարթայի նման, ես էլ անմիջապես, դե ասի իհարկե Մարիամի նման, ասեց ուրեմն սոված կմնայիր, ուրեմն, էդ էլ է անհրաժեշտ, այո, հյուրասիրությունն էլ է անհրաժեշտ, բայց հյուրասիրությունով տարվելը մեզ թույլ չի տալիս, որ մենք Հիսուսի ոտքերի մոտ նստենք և նրա խոսքերը լսենք։ Օրինաց 33-րդ գլխի մեջ, օրինաց 33-րդ գլուխ, 3-րդ խոսքում, տեսեք ինչ է ասում Աստծո խոսքը,
Օրինաց 33 Մենք կարդում ենք հետևյալը Օրինաց 33 Ես կարդամ առաջինից Եվ այս այն օրհնությունը որ Աստծո մարդը Մովսես իր մեռնելեն առաջ Իսրայելի որդիները օրհնեց ուսավ Տերը Սինայի եկավ ու Սեյրե անոնց երևցավ եւ Փարան լեռնեն փայլեցավ ու բյուրավոր սուրբերով եկավ անոր ած ձերքեն օրենքի կրակը ելավ անոնց այո անիկա ժողովուրդը կսիրե բոլոր սուրբերը քու ձերքտեն ու անոնք քու խոսքերը տնթունելու համար քու ոտքերուդ քով կնստեն քո խոսքերը տնթունելու համար քո ոտքերուդ քով կնստեն ինչպես անում էր Մարիամը Աստծո խոսքերը Հիսուսի խոսքերը ընդունելու համար նրա ոտքերի մոտ նստում էր Սիրելիներս Մարթան լավ բան էր ընտրել ինչպես մի քիչ առաջ ասեցի բայց կար ավելի լավը որ այդ ավելի լավը Մարիամն էր ընտրել Սաղմոս 27 Սաղմոս 4-րդ խոսքում կարդում ենք 27 Սաղմոս 4-րդ խոսքում տեսնենք թե Դավիթը ինչ էր ուզում ընտրել Դավիթի ուզածն ինչ էր 27 Սաղմոս ուրեմն 4-րդ խոսքը ես տեղն եմ կարդում բան մեկը խնդրեմ Տիրոջմեն ու ասիկա կաղաչեմ որ կյանքիս բոլոր օրերը Տիրոջ տան մեջ բնակվեմ Տիրոջ վայելչությունը տեսնելու ու անոր տաճարի մեջ զինք խնդրելու համար ուրեմն մի բան եմ խնդրում այս է իմ խնդրածը որ եւ սա եմ աղաչում ես Տիրոջից որ Տիրոջ տան մեջ բնակվեմ Տիրոջ վայելչությունը տեսնելու ու անոր տաճարի մեջ զինք խնդրելու համար սա էր Դավիթի ուզածը այսինքն ժամանակ հասկացնել Տիրոջից Տիրոջ վայելչությունը տեսնել սա էր Դավիթի ուզածը եղբայրներ քուրեր երբ որ հիշում եք Հովանու ավետարանի 6-րդ գլխում երբ որ Հիսուսը հացը բազմացրել էր 5000 հոգի կշտացել են եւ հետո այդ ժողովրդից եկան եւ գտան Հիսուսին ծովի մյուս կողմում եւ ասեցին Ռաբի դու երբ հոսեկար եւ Հիսուսը իրանց կարճ էր պատասխանում նրանք ինչ-որ նպատակ ունեին բայց երկար էին սկսում բայց Հիսուսը կարճ պատասխանեց ասեց դուք ինձ փնտրում եք ոչ թե նրա համար որ հրաշքներ տեսակ հապա նրա համար որ այդ հացերից կերակ ու կշտացակ եւ ասեց գացեք գործեցեք ոչ թե կորստական կերակուրի համար հապա այն կերակուրի համար որ հավիտյան կմնա եւ երբ որ նրանք հարցրեցին բա ինչ անենք որ Աստծո գործերը գործենք ինչ պատասխանեց Հիսուսը եւ սա է Աստծո գործը որ անոր ղրկածին հավատաք եթե մենք ուզում ենք Աստծո համար գործենք ապա ինչն է կարևորը այստեղ որ մենք նրա ղրկածին այսինքն Հիսուսին հավատանք Իսկ ինչ է նշանակում հավատալ, եղբայրներ քուրեր։ Հավատալ ինչ որ ես հավատամ, որ երկնքում Աստված գոյություն ունի։ Հավատալ նշանակում է հավատալ նրա խոսքին։ Օրինակ, եթե Աստծո խոսքը քեզ ասում է, որ ավելի երանելի է տալը, քան առնելը, դու պետք է հավատաս եւ պետք է աշխատես ավելի շատ տաս, քան թե առնես։ Օրինակ, եթե Աստծո խոսքը ասում է, որ ինչ որ կուզես, որ ուրիշը քեզ անի, դու արա իրան։ Հիմա դուք իրարից նեղացած եք, բայց դուք ուզես, չէ՞ որ այդ ուրիշը գա, քեզից ներողություն խնդրի եւ այլն, բարիշեք։ Հապա Տեր ասում է դու արա իրան։ Այ հավատալ դա է նշանակում, որ խոսքին հավատալ եւ խոսքով շարժվել։ Եթե դու հավատում ես խոսքը, դու կտանի քեզ խոսքին եւ դու այդ խոսքը կընդունես, կհավատաս։ Բայց եթե դու կասկածում ես, իհարկե, այդ հավատքը քեզ չի տանի գործողության։ Դրա համար սիրելի եղբայրներ քուրեր, այո, Աստծո գործ գործելը լավ բան է, բայց ավելի կարևոր գործը Աստծո ոտերի մոտ նստել, ներքին սենյակը մտնել եւ նրա խոսքերը լսել եւ նրա Սուրբ Հոգով լսվել, ամենից կարևորը դա է եղբայրներ քուրեր, ոչ թե մտածել այստեղից գնալ այնտեղ էս հավաքույթից են հավաքույթը, այստեղ քարոզեմ, գնամ այնտեղ քարոզեմ, այս ինչ բարի գործեր անեմ, չէ, դա չի։ Եթե դու այդպես անես, բայց Տիրոջ հետ չլես, կհոգնես մի օր։ Մի հատ եղբայր այնքան էր տարված այդ Աստծո գործով, այստեղ չի արտասահմանում։ Ուրեմն մեքենայով գնում էինք, ճանապարհին ասում է,
Ես էի մամիկոն եղբայրը, ուշը արտասահմանում էր։ Մեկ էլ ասում է, եղբայրներ, ասում է, ես այնքան եմ զբաղված, որ ժամանակ չունեմ անգամ սուրբ գիրք կարդալու։ Մենք էլ ասենք, եղբայր, եթե դու սուրբ գիրք չես կարդում, հապա ինչ պիտի տաս։ Ինչ պիտի գնաս այդ ժողովրդին ասես, եթե դու սուրբ գիրք կարդալու ժամանակ չունես։ Մարդիկ մտածում են, որ իրենք այնքան մեծ գործեր ունեն անելու, բայց սուրբ գիրք կարդալը երկրորդական բանի տեղ են դնում։ Դրա համար պետք է հասկանալ, երկրորդականը որն է, առաջնայինը որն է։ Առաջնայինը դու քո ժամանակը Տիրոջ հետ ասկացնելա, որից հետո մնացած բաները կլի, ամեն բանից առաջ երկնքի թագավորությունն ու արդարությունը փնտրեցեք, մնացած բաները ձեզ կտրվի։ Հիսուսին հարկավոր չեն քո այդպես ասած գործերը, որովհետև եղբայրներ քուրե դու կարող ես անգամ գործեր անես, մեծ գործեր անես, օրինակ Մատթեոս 7:21-23-ում ես ժամանակի պատճառով չեմ կարդում, չէ որ այնտեղ ասում է որ ոչ թե նրանք են որ Տեր են կոչում մտնում են երկնքի թագավորություն, այլ նրանք որ իմ երկնավոր հորս կամքը կատարեն, եւ այն օրը շատերը պիտի գան եւ պիտի ասեն, Տեր, չէ որ քո անունով դևեր հանեցինք, չէ որ քո անունով բժշկություններ անենք, չէ որ քո անունով շատ հրաշքներ էինք, բայց Տերը պիտի ասի, մեկնիկ ասեք ինձանից, ես ձեզ չէի ճանչնում, չեմ ճանչնում։ Այդքան գործեր են արել, մեր դևեր են հանել, եսի բարեգործություններ են արել, ինչքան շատ գործեր են արել, բայց Տերն ասում է, ես չեմ ճանաչում։ Ինչքան ցավալի է, չէ՞ ժողովուրդ ջան։ Եվ հիշում եք, եւ առաջի Կորինթացիս 3-րդ գլխի մեջ էլ, որ ասում է մեկը, եթե ես բանի վրա, հիմի վրա շինի, ուրեմն եթե մեկը ես հիմի վրա շինի ոսկի արծաթ պատվական քար, փայտ խոտ եղեք, ուրեմն ամեն մեկուն գործը հայտնի պիտի լա, քանի օրը Երևան պիտի հանե։ Առաջի Կորինթացիս 3-րդ գլխի 12 համարից եմ կարդում։ Վանզի կրակով պիտի հայտնվի եւ ամեն մեկուն գործին ինչ տեսակը լալը կրակը պիտի փորձե։ Եթե մեկուն շինած գործը մնալու լա, ինքը վարձ պիտի առնե։ Եվ եթե մեկուն շինածը արվելու լա, անիկա վնաս պիտի քաշե, բայց ինքը պիտի ազատի, սակայն այնպես ինչպես թե կրակ է։ Եթե մեկու շինած գործը այրվելու ըլլա, ուրեմն ինչքան դու որ գործեր ես արել, ինչքան չարչարվել ես, այստեղ ես այցելել, այնտեղ ես այստեղ ես վազել, բայց եթե դա Տիրոջ հրամանով չի, եթե քո նախաձեռնությունն է, քո մարդկային բանն է, դա ոչ մի արժեք չունի, դրանք բոլորը պիտի այրվեն եւ գնան։ Դու պիտի հասկանաս, որ գլխավորը որն է, ավելի գլխավորը որն է։ Մի քարոզիչ էսպես էր ասում, գլխավորը նա է, որ գլխավորը լինի գլխավոր։ Դու պետք է տարբերես առաջնայինը երկրորդականից։ Աստծո գործ անելը լավ բան է, բայց ավելի կարևոր բան է, երբ որ դու Աստծո ներկայության մեջ մտնես, նրա խոսքերը լսես, նրա Սուրբ Հոգով զորանաս։ Սա է կարևորը։ Եվ դա վերջում էլ ես մի բան եմ ասում, որպեսզի տեսնենք այդ արդյունքը։ Մարիամի եւ Մարթայի արդյունքը։ Մարիամը զբաղված էր սպասավորություն անելով, ներողություն, Մարթան զբաղված էր սպասավորություն անելով, իսկ Մարիամը Հիսուսի ոտքերի քովից չէր հեռանում։ Հիմա տեսնենք, վերջում ինչ արդյունք եղավ։ Հովանու ավետարանի 12-րդ գլխում մենք տեսնում ենք հետևյալը, որ ուրեմն Հիսուսը Զատիկից 6 օր առաջ, Զատիկը լինած 6 օր առաջ, Հիսուսը նորից եկավ Բեթանիա, որտեղ Ղազարոսն էր։ Եվ ասма, որ մեռելներին հարություն առած։ Եվ հոն ասма անոր ընթրիք մերին, ու Մարթա սպասավորություն կներ։ Եվ Ղազարոս անոր հետ սեղան նստողներին մեկներ։ Հարություն առած Ղազարոսը սեղան էր նստել Բեթանիայում։ Եվ ասма իսկ Մարիամ 1 լիտր նարդոսի պատվական մեծագին յուղ առնելով Հիսուսի ոտքերը օծեց ու իր մազերով անոր ոտքերը սրբեց եւ իր տունը յուղին անուշահոտությունով լեցվեցավ։ Ուրեմն այստեղ մեր նորից ինչ են կարդում։ Ուրեմն Մարթայի եւ Մարիամի տունն էր նորից Բեթանիայում։ Մարթան նորից ինչով էր զբաղված։ Մարթան նորից սպասավորություններ էր զբաղված, կարդամ։ Եվ հոն անոր ընթրիք մերին ու Մարթա սպասավորություն կներ։
Եվ Ղազարոս ծառոր հետ սեղան նստողում եք։ Մարթան նորից շարունակում էր սպասավորությունը։ Իսկ Մարիամն ինչ էր անում։ Իսկ Մարիամ 1 լիտր նարդոսի պատվական մեծագին յուղ առնելով Հիսուսի ոտքերը օծեց ու իր մազերով անոր ոտքերը սրբեց եւ տունի յուղին անուշահոտությունները լցվեցավ։ Իսկ Մարիամը 1 լիտր անուշահոտ այդ յուղը լցրեց Հիսուսի վրա, ոտքը իր մազերով սրբեց եւ տունը լցվեց անուշահոտությունով։ Այդ բաժակը, այդ ամանը կոտրվեց, որտեղ նարդոսի յուղն էր։ Եղբայրներ քուրեր, այդ նարդոսի յուղը, որ ուներ Մարիամը, դա իր օժիտն էր, դա իր օժիտի մի մասն էր կազմում։ Այսինքն Մարիամը ամեն ինչ տվեց Հիսուսին, ամեն ինչ նվիրեց Հիսուսին, եւ դրա համար էր տունը անուշահոտությունով լցվեցավ։ Ամանը կոտրվեց, եւ այդ կոտրվածը ցույց է տալիս, որ եթե մենք կոտրվում ենք, միայն այդ ժամանակա մեզանից անուշահոտություն տարածվում։ Դրա համար եղբայրներ քուրեր, մենք տեսնում ենք, թե ինչպես երբ որ Մարիամը Հիսուսի ոտքերի մոտ նստում էր եւ նրա խոսքերն էր լսում, նա հոգեորապես շատ աճեց եւ վերջում ամեն բան տվեց Հիսուսին։ Ոչ մի բան չպահեց իրան։ Բայց Մարթան, որ սպասավորություն էր անում, ընդհանրապես սպասավորություն էր անում, նա նորից մնաց սպասավորության մեջ, հոգեոր կյանքի մեջ չաճեց։ Ուրեմն սիրելիներս, թող Աստված օգնական լինի, որպեսզի մենք հասկանանք, որպեսզի մենք գիտակցենք, որ Մարիամի ընտրությունը բերեց նրան, որ իր կյանքը նվիրեց Աստծուն, իսկ Մարթայի ընտրությունը այնպես էր, որ թեպետ լավ բան էր, բայց նա հոգևոր կյանքի մեջ չաճեց։ Հիմա եթե մենք գալիս ենք հավաքույթի, ու եթե մենք հոգևոր գործով ենք զբաղված, որ շատ կարևոր է, բայց մեկ եկեք չմոռանանք, որ կյանքում ավելի կարևոր բան կա։ Որն է այդ ավելի կարևոր բանը։ Այդ ավելի կարևոր բանը Հիսուսի հետ ժամանակ անցկացնելն է։ Ոչ թե հոգևոր գործով զբաղվելը, հոգևոր գործով տարվելը, այլ Հիսուսի հետ ժամանակ անցկացնելը։ Մտնել ներքին սենյակը, դուռը փակել, աղոթք կանել, մինչև որ Սուրբ Հոգին կայցելի քեզ։ Եվ այդ ժամանակ շատ ու շատ կարևոր բաներ կհայտնի քեզ։ Եվ դու շատ մեծ ուրախությունով կլսվես քո սիրտդ, եւ դու հոգևոր կյանքի մեջ կաճես։ Մենք կարող ենք Հիսուսի տարիներով ծառայություն անել, բայց մոռանալ մի կարևոր բան, որ Հիսուսը ներքին սենյակում մեզ է սպասում։ Որ ուզում է քո հետ հանդիպի։ Թող Աստված օգնական լինի, սիրելի եղբայրներ քույրեր։ Թող Տիրոջ անունը փառավորվի, որպեսզի մենք գլխավորը, կարևորը ավելի կարևորից տարբերվենք։ Եթե դու այսօր կարևոր բան ես անում, բայց դրանից ավելի կարևորը ո՞րն է, եւ այդ կարևորը երբեմն թույլ չի տալիս, որ դու ավելի կարևորը ընտրես։ Թող Աստված օրհնի, որպեսզի մենք միշտ ավելի կարևոր ընտրենք, ամենագլխավորը ընտրենք, որն է Հիսուսի ոտքերի քով նստելը, նրա հետ ժամանակ անցկացնելը։ Սա է ամենակարևորը, եւ սա է, որ մեզ հոգեորապես աճեցնում է։ Ամեն։ Կանգնենք աղոթքի եղբայրներ քույրեր։